կանանց՝ Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան ու իրանց կողմնակիցներ, լավ իմացեք, ականջ ունեք լսեք, աչքեր ունեք տեսեք։ Եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանի Արայիկի իրանց գլխից մաս պակասեց, լավ հիշեք, այս ինչը որ ասում եմ պրոստը խոսքեր չի։ Եթե իրանց գլխից մաս պակասեց, չենք փնտրելու կոնկրետ ով է արել այդ բանը։ Չենք փնտրելու կոնկրետ ով է արել այդ բանը։ Եթե հանկարծ մաս պակասեց, հերթով ձեր տներն ենք մտնելու ու ձեզ մորթելու ենք կոնկրետ։ Մենք չենք ման գալու ով արեց, ով չարեց, կոնկրետ։ Եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանի կամ Արայիկի հետ կապված մի հատ դավադիր բան արեցիք, իրանց գլխից մաս պակասեց, լավ իմացեք, այնքան մարդ է հավաքվելու, դա ես գարանտիա եմ տալիս ձեզ։ Ձեր տները բլելու ենք, ձեր տները վառելու ենք ու դուք մեջից չեք դուրս գալու։ Լավ իմացեք, հանկարծ ու հանկարծ չփորձվեք, մենք շատ հարցերի պատասխան պետք է ստանանք։ Նաիրա Զորաբյան, այդ գիշերային արկածներիդ հերոսին ինչի՞ չես հարցնում, այդ նիվեքը որ բերեցիր, շարեցիր, այդ որ հելար, ասենք թե առաջնագիծ էիր էթում քո կամանդով, բա ուր էիր, խի չգնացիր, բա այդ հայր այդ պոստերը պահեիր, հիմա ինչից եք բողոքվում։ Հարցրա են, ոնց են ասում, յոբրիտ, հարցրա, ասա դու որ հելար նիվեքով, այդ մարդկանցով, քեզի սենց օրորալով, շորորալով, կամերայի դեմը նկարվար, կամուֆլյաժը թաքար, չհաքար, չգիտեմ, բախի պոստեր չհասար, որ նույն բանը վերաբերվում է այն Վանեցյանին, որ այսօր հելել է երկիր է գոռում, երկիր է ուզում պաշտպանած լինի։ Արա, հենց հմի տղեկը պոստերից ինտերնետով էլի լայվ են մտնում, ասում են արեք, պատերազմը ընենց չի որ վերջացել է, արեք պահենք այս ամեն ինչը։ Այ Երևանի հավաքված դիշովկեք, որ այդքան հազարավոր մարդիկ հավաքվել եք։ Արա գնացեք պոստերը հավաքվեք, եկել եք ինչ եք, հող տալուց եք խոսում, արա, հող հանձնելուց եք խոսում, արա, հող հանձնողը դուք եք, որ այնտեղ թողը եկել եք այդտեղ մեյմունություն եք անում, արա։ Ո՞վ է հիմա հողերը հանձնե, Նիկոլ Փաշինյանը թե դուք։ Այդ Փաշինյանը կախարդական փայտիկ ունի, պետքա սենց անի, այդ հողերը մեզ մնա, այդ հողերը պահելա պետք, արա, կռվելա պետք, պոստերում մլնելա պետք։ Արա, այդքան մարդ էին ման գալիս, չկար պոստ գնար։ Հələ նայեք ինչքան եք հավաքվել, այս որտեղ եք բա այսքան ժամանակ դուք։ Ինչը կորոնավիրուսի փաստաթուղթ էիք դզում։ Մեկիդ կույրաղիքներ հելե, մեկիդ մեջքներ ծռվե, մեկիդ ոտներ ցավում, մեկիդ եսիմ ինչը, մեկը հղի էիք։ Հա, իմիջայլոց ահագին հղի տղամարդիկ էլ են հայտնաբերվել։ Պարզվելա որ հղի են։ Այտենց թղթերել ունեն, հա։ Ժողովուրդ ջան, պանիկայի մի մատնվեք, ես ուղղակի նավսյակ եմ ասում, ընդեղ պետքա ուղղակի ամուր լնել, որ այդ դիշովկա վարվարները հանգարց կան, գոնե ընդեղ մենք կարանանք պատ ունենանք, ընդեղ կարանանք աջակցություն ցույց տանք մեր վարչապետին։ Ուղղակի դրա համար, ով հնարավորություն ունի, խնդրում եմ գնացեք, թող մեր վարչապետն է տեսնի, որ ինքն էլ մենակ չի, կողմնակիցներ ունի։ Ես վստահ եմ ամեն ինչ լավ առնելու։ Շակալները չեն հաղթելու, իրանց ուզածին չեն հասնելու։ Չի կարող ուղղակի տենց բան լինի։ Բայց էլ եմ ասում, այդ ամեն ինչը մեզնից է կախված։ Ու նորից եմ զգուշացնում։ Թվարկածս մարդկանց, եթե հանգարց Նիկոլ Փաշինյանի գլխից մաս պակասեց, չենք հարցնելու կոնկրետ ով արեց այդ բանը։ Ուղղակի հերթով, մեր ազգի մեջ ահագին թելերյաններ կան,
որից մեկն էլ ես եմ ելնելու։ Հիմա լավ իմացեք, լսեք, տեսեք, որ հետո չասեք, որ զգուշացրել ենք, ոչ էլ իմացել եք դրա մասին։ Ստե ոչ մեկ չմտածի Փաշինյանը իմ կուրքն է, ես իրան պաշտում եմ, կամ էլ ոմանց ղախպի տղեկը, որ ասում են զոմբի բան։ Ավելավա զոմբի լինեմ, քան ստե պոռնիկ, արա։ Զոմբին ավելի լավ է, կամ պոռնիկը, բայց ստե զոմբիության հարց չկա։ Ստե ուղղակի կա մարդկանց ճանաչելու հարց։ Ես այն մարդն եմ ու իմ նման լիքը մարդիկ, որ համ ապրել են նրանց ժամանակաշրջանում, Տիշովկեքի, համ էլ ապրել են Փաշինյանի ժամանակաշրջանում, ու այդ տարբերությունները լավ նկատում ենք։ Իսկ եթե մարդիկ կան, որ չեն նկատե, այ դրանք են զոմբիները, որ լավը վատից չեն տարբերում։ Բացարձակ լավ ու բացարձակ վատ չի լինում։ Չնայած դրանց դեպքում բացարձակ վատը լինում է, բացառությունը։ Թող մեր ժողովուրդը մի բան իմանա, չի ելնելու մի հատ ղեկավար, ու ընդհանրապես աշխարհում չկա նման ղեկավար, որ անթերի լինի, որ չունենա տերություններ, որ ասենք Հայաստանի ժողովուրդը 100%-անոց կանգնի ու ասի, էսի լավն է։ Միշտ ելնելու են մարդիկ, ովքեր որ ասելու են, չէ, սա լավը չի։ Մյուսն է գալու, այդ ով որ ասել է լավը չի, այս մյուսին ասելու է լավն է, մյուսները ասելու են լավը չի։ Հիմա ինչ անենք, անվերջ պետք է այս պայքարի մեջ մնանք։ Այստեղ լավի ու վատի հարցը չի, այստեղ հայրենասեր մարդու, արդար մարդու, այն մարդու, որ ուզում է երկրի համար լավ բան անի, ձգտում ունի, թեկուզ ինչ-որ թերություններով, բայց տեսնում ես, որ արդարը ինչ-որ լավ բան ուզում է անի։ Դրա մեջ է մեր ընտրությունը, դրա մեջ պետք է մենք գնահատենք մարդու ղեկավարած ձևը, մարդու ձգտումները։ Չի գալու մեր երկրի վրա մի հատ ղեկավար, որ մեր համար Աստված դառնա ու ամեն ինչ լավ լինի։ Այդպես բան գոյություն չունի, բայց մենք գոնե պետք է ընտրենք ոսկե միջինը։ Եթե կան մարդիկ, որ մտածում են Նիկոլ Փաշինյանը գնաց, չգիտեմ ով եկավ, ու բոլորը ասելու են, որ վсё մենք փրկված ենք, ամեն ինչ լավ է, սուտ է։ Այդպես բան գոյություն չունի։ Բացարձակ լավ մարդ ու բացարձակ վատ մարդ գոյություն չունի։ Ես մեկի համար լավն եմ, մյուսի համար վատը կարամ լինեմ։ Բայց այս լավ ու վատ անելու մեջ անպայման պետք է գնահատել մարդու գործերը, մարդու էությունը։ Հիմա այդ ովքեր որ այտենց հավաքվել են, Փաշինյան դավաճան են գոռում, ասում են Փաշինյանը վատնա։ Իրանք ուղղակի ատելությունից ելնելով են ասում, ոչ թե Փաշինյանի գործերից ելնելով։ Հողերը հանձնելու մեղավորությունը չի կարելի բարթել մենակ Փաշինյանի վրա։ Եթե գոռում եք Փաշինյան դավաճան, ուրեմն կողքն է գոռացեք Սերժ դավաճան, Քոչարյան դավաճան, Ծառուկյան դավաճան, Վանեցյան դավաճան ու մնացած զիբիլները։ Ինչի մենակ Նիկոլ դավաճան։ Բա ուր է ձեր արդարությունը, ձեր արդարամտությունը։ Այստեղից է երևում, դուք ինչից եք նեղված ու ինչի եք ուզում հասնեք։ Դուք նեղված չեք, որ հողերը այտենց հանձնվել է կամ պետք է հանձնվի, չգիտեմ։ Դրանից չեք նեղված։ Դուք նեղված եք ձեր լափամաներից զրկվելուց։ Այ դրանից եք նեղված, ու այս ամեն ինչը, որ հիմա դուք sense կազմակերպում եք, զուտ դրա համար է, այդ մի նպատակն ունի։ Եթե ես ու իմ նման մարդիկ նկատենք, որ դուք հողերի այդ հարցով եք նեղված, մենք կտենայինք այդ ամեն ինչը։ Դուք աթոռի կռիվ եք տալիս։ Դուք ուզում եք պահեք ձեր թալանածը, ձեր հանցագործությունները։ Դուք լավ գիտեք այդ ամեն ինչը։ Այ դուք դրա կռիվն եք տալիս։ Ու այն մարդիկ, որոնք որ այս պահին ձեր շուրջը համախմբված են, այն թրաշով, մուսկուլներով, բայց ներսից լրիվ դատարկ ու փուչ մարդիկ, որ հավաքված են, հենց հիմա իրանց կարիքը զգացվում է անդե առաջնագծում։ Մարդիկ կանչում են, զինվորները հենց հիմա էլ մտնում, ասում են, այդտեղ մի հավաքվեք, արեք պոստերում հավաքվեք, որ հարց լուծենք, որ այդ ձեր հողերը, որ ասում եք
տվիք, չպետք է տայիք, որ պահեք, բա գնացեք պահեք։ Բա գնացեք պահեք։ Եկել եք ինչով եք զբաղված։ Եկել եք ում եք պահում, արա։ Եկել եք պահում եք Ծառուկյանին, Վանեցյանին եք եկել պահում։ Քոչարյանին ու Սերժին։ Դուք իրանց պահելով պահում եք ձեր լափամանը։ Դուք մի մտածեք, մենք այդ ամեն ինչ չենք հասկանում։ Ու նորից եմ կրկնում, լավ իմացեք։ Եթե մենք պետքա կորցնենք մեր երկրի արդարությունը, արդար մարդուն, որի վրա հույս ենք դրել, ուրեմն մենք էլ ընդհանրապես կորցնելու բան չունենք։ Ոչ այդ ժամանակը ունենք, որ սպասենք տենանք ինչա գալու գլխներիս, մեր հայրենիքի ճակատագիրը ինչ ալնելու։ Կորցնելու ոչ մի բան չունենք։ Եթե Փաշինյանի գլխից մաս պակասես, լավ իմացեք։ Լավ իմացեք։ Այն խումբը, որը այդ խմբերից մեկին ես եմ գլխավորելու, որ մտնելու ենք սաղիթ տները, պաժար ենք տալու, մորթելու ենք սաղիթ, լավ իմացեք։ Եթե պատիժ ունի, Նիկոլը իր բաժին պատիժ ունի, մենք կտանք այդ պատիժը մարդկային ձևով, սա հարցերը լուծելով, հարցնելով, պարզաբանելով։ Մենք պետք է հասկանանք այդ մարդը ինչ տարբերակ ուներ, տարբերակ թե չուներ, ինչի առաջ էր կանգնած, ինչ եղավ, առանց այդ հարցերը ստանալու, մարդուն պետք չի քլնգել, արա։ Իմանանք ինչ է, ոնց է, ինչն է ստիպե, ինչի, չնայած գիտենք այդ ամեն ինչը։ Հակաօդային պաշտպանությունը կայնացրել եք, տարմազիտ եք արել։ Փակել եք զենք մատակարարելու ճամփեն, որոշ գեներալիկներ, արգելել են մարդկանց պոստերում մնալ, իջացրել են։ Այդ իրավիճակում Փաշինյանը 2-3 օր ժամանակ չուներ, որ ժողովրդի հետ խոսար, ասեր պոստերը տանք, հողերը տանք, թե չտանք, ժողովուրդ ճիշտ հասկացեք։ Ոչ մեկ չի պատկերացրել իրավիճակի sense դասավորությունը։ Հանգամանքների բերումով ամեն ինչ արագ է ստացվել, ժողովուրդ։ Մենք մինչև վերջերս նորմալ կռվում էինք, մենք մինչև վերջերս հաջողություններ ունեինք։ Մենք այսօր առաջ գնացած դիրքեր ունենք, տարածքներ ունենք։ Բայց պատկերացրեք ինչ է նշանակում, եթե գեներալը, որը որ ունի թիմ, որը ունի զորախումբ, ինքը դուրս է հանում զորախումբը առաջնագծից, ինքն այս պայմանները է ստեղծում, որ ուրեմն Ղարաբաղը ընկնի կալցոյի մեջ, ու այդ կալցոյի մեջ մնան այն տղեկը, որոնք որ մինչև այսօր կայնած են անառիկ։ Ես ձեր դուխին մեռնեմ, տղեկ ջան, դուք ասում եք մենք հիմա էլ ենք պատրաստ կռվենք, մենք չենք զիջելու։ Ես մի գրամ չեմ կասկածում, դուք մինչև վերջի շունչը կկռվեք։ Բայց հաջողության չենք հասնի, եթե այսօր Երևանում այդ ղախպի տղեկը այդքան հավաքված, մենակ դուք կռվեք այդտեղ, տղեկ ջան։ Մենք գիտենք, որ դուք պատրաստ եք կկռվեք, կանեք։ Բայց արեք ռեալ նայենք, դուք մենակ չեք կարալու անեք։ Ախպերներ ջան։ Փակած է, զենքի մատակարարումը կասեցված է։ Հակաօդային պաշտպանությունները բլակիրովատ է արած։ Շատ հարցեր կա։ Դուք հենա խոսում եք, ես լսում եմ, ինքներդ լավ գիտեք հիմա ինչ վիճակ է այդտեղ։ Ու այդ պայմաններում Փաշինյանը ելի եմ կրկնում 2-3 օր ժամանակ չուներ, որ ժողովրդի հետ խոսար այդ 2-3 օրվա ընթացքում մեր շրջապակման մեջ ընկած զորքերին կկոտորեին, արա, կկոտորեին, կվերացնեին սաղին, մի մարդ ընդից հետ չէր գա։ Հասկացեք։ Ցավ է բոլորիս համար այդ հողերի հանձնելը, այս վիճակը, բոլորի համար ցավ է, հասկացեք, բայց ցավը ավելի մեծ կլներ, որ համ հողերը կորցնեինք, համ էլ ընդեղի մարդկանց։ Բազմահազար ընդեղ զորք ունենք մենք հիմա, ու զինվու բաներով, ժամկետայիններով, այդ բաներով հաշված։ Բայց հարցը լուծելու համար էդի շատ քիչ է։ Հարցը լուծելու համար այդ մարդկանց պետքա միանալ, այդ մարդկանց պետքա միանան այն մարդիկ, որ այսօր հելել են Երևանի հրապարակում իրանց ցույց են տալիս։ Մեր առաջնային խնդիրն է պահենք Նիկոլ Փաշինյանին, որ մեր հարցերի պատասխանները ստանանք։ Մի մտածեք ես Փաշինյանամոլ եմ, որ գոնե մեր հարցերի պատասխանները ստանանք, հասկացեք։ Եթե այդ շակալները եկան, նստեցին աթոռներին, մենք ոչ մի հարցի պատասխան չենք ստանալու։ Լավ իմացեք։
կմոռանաք բացատրությունների մասին։ Մենք ընդհանրապես լսելու ենք այդ աղբի տղեկի հորինվածքները։ Այն որ սաղ ջարդելու են այդ Փաշինյանի գլխին։ 20 տարիների պատմություն ունի այսօրվա այս օրը։ 20 երկարուցիկ տարիներ սողալով եկե հասելա Փաշինյանի վրա։ Եթե Փաշինյանը հող ծախող մարդ լիներ ժողովուրդ ջան, չէր մտնի այդ բեռի տակ, չէր դառնա վարչապետ։ Դեպուտատ էր մարդ էլի, հանգիստ իր համար ապրում էր, գնում գործի գալիս էր, մի քիչ էլ ճվճվում էր, այնտեղ իր գործն էր անում հիմա։ Եթե այդ մարդը հող հանձնող մարդ լիներ, հայրենասեր մարդ չլներ, այսօր բոլոր ղեկավարներն էլ գիտեն, երբ որ գալիս են երկիրը ղեկավարելու նստեն աթոռին, ինչ բեռադրվում իրանց ուսերին, հասկացեք։ Ոչ մի մարդ, ոչ մի ղեկավար անտեղյակ չի նստում այդ աթոռին։ Ինքը վերցնում է իր ուսերին այդ բեռը։ Փաշինյանը կյանքում չէր վերցնի իր ուսերին այդ բեռը, նստեր վարչապետ դառնար ու այսօր էլ հող հանձներ։ Հասկացեք։ Հողերը չհանձնելու համար քաղաքականությունով, կուսակցություններով իրար միշտ չեն ուտում։ Հողերը չհանձնելու համար ազգ դառնում է մի հատ կուսակցություն ու երկիր է պահում։ Կռվում է մինչև վերջին շունչը։ Բայց եթե այսօր այդ պատասխանատվությունը դրված է Փաշինյանի ուսերին, ու ինչքան ղախպի տղա կուսակցություն կա, սա հելել են այդ մարդու դեմ։ Իրանց շրջապատի միջի գեներալները, եթե թիկունքից, հելել են այդ մարդու դեմ։ Փաշինյանը ինչ անի։ Փաշինյանը ռազմագետ չի, երկրի ղեկավար է։ Իրան զեկուցել են իրավիճակը, ժողովուրդ, զեկուցել են, որ եթե այս տեմպերով 2-3 օր մենք պատերազմ անենք, ընդից ոչ մեկ հետ չի գալու, հողերն էլ մերը չի լինելու։ Այդ մարդն էլ ստիպված գոնեն են ցարը, որ ինչ-որ բան գոնե մեզ մնա, ունդից էլ մեր աղբերները գան տուն, չեք հասկանում, արա տուպո եք այդքան։ Արա իմ աղբերն անդե, արա իմ ընկերներն են ընդեղ, արա։ Հա, ես էլ հնարավորություն չեմ ունեցել ընդեղ այդ, համ երկրում չեմ։ Ու չեմ կարացել գամ, հասկանում եք։ Ով որ չի ուզում իմ աղբերը ընդից կենթանի գա, ես իրա մամման, ոբշեմ, լավ իմացեք ինչ եմ ասում։ Եթե կա մի մարդ, որ այսօր չի ուզում մեր աղբերները ընդից ողջ առողջ գան տուն, ես իրա սաղ չեմ ուզում, այսօր չի ուզում ես ավելորդ չի, ուղղակի սիրուն չի, չեմ ուզում բառեր օգտագործեմ։ Այն մարդիկ, որ այսօր Երևանում հավաքված այդ ղախպի տղեկի թիկունքն են պահում, այդ ղախպի տղեկի ջրաղացին ջուր են լցում, իրանք այսօր իմ աղբերներին, իմ ընկերներին են այնտեղ դավաճանել, թողել, փախել են, եկել են պոստերից։ Հիմա դավաճանները արեք որոշենք ովքեր են։ Հասարակ օրինակ եմ բերում ձեզ։ Երբ որ Փաշինյանը մտել է այս ամեն ինչի մեջ, հույս ա դրել ցանկացածի վրա, ցանկացած օղակի վրա, տնտեսական, քաղաքական, ռազմական, այդ ամենը դրանք առանձին օղակներ են։ Բայց պատերազմական ժամանակ դրանք դառնում են մի հատ մեծ օղակ, ընդհանուր օղակ։ Բայց եթե այդ օղակից որոշ լիշով կեք դուրս են գալիս, հասկացեք, այդ օղակը խարխալվում է, ու այդ օղակը կորցնում է իր ղեկավարությունը, կորցնում է իր կոնտրոլը։ Հիմա որ գիշերը, լսեք, այ աղբեք, գիշերը որ քնած ելնես, տանդ անդամներից մեկը դուռը բացի մարդասպանների առաջ, գան լավդ քո տան մեջ մի հատ սարքեն, ում ես հելնելու մեղադրես, արա, տանդ ղեկավարին, կնիկդ որ հելնի դուռը բացի, թշնամին գա քեզի տեղերիդ մեջ սարքի, քեզի չէ կամ քո տան անդամներից մեկին, տանդ ղեկավարը, որ առավոտյան արթնանա, տան մյուս անդամները ում են մեղադրելու, արա, տան ղեկավարը ինչ անի, որ տան մեջ պոռնիկը ապրի, ինքը խաբար չի եղե, կամ է խաբար ա եղե, բայց չի իմացել, որ այդ աստիճանի պոռնիկը, արա։ Հիմա ինչ, տան մյուս անդամները պետք է հելնեն տան ղեկավարին քլնգեն, ասեն խի սենց եղավ։ Ես փորձեցի մի հատ օրինակ բերեմ, որ ինչ-որ չափով պատկերացում կազմեն որոշ մարդիկ։ Լավ խնձորներով բացատրեմ, արա, մի հատ խնձոր դու ունես։ Էլ ոնց բացատրեմ, ախպեր։ Դրերը քյալերի տեք տվե, եսի մինչերի տեք տվե։ Արա,
Այդքան մարդ եք հավաքված, արա, գնացեք պոստեր ախպեր, հող մի տվեք։ Հող մի տվեք, գնացեք պոստեր այդ հողերը պահեք։ Հելը սիկտիր եղե պոստերից իջել է կտե, ոմանք է սիկտիր են եղե, կառավատների տակը պարգած են եղե, հելել են հիմա ասում են հողերը տվիկ, Նիկոլ Դավաճան։ Բա պահեիք, արա, այդ հողերը պահեիք։ Ով էր խանգարում ձեզի, որ այդ հողերը պահեիք։ Ոչ մեկիդ մեջ հարց չի առաջանում Ծառուկյանի այդ նիվեկը, որ ճլպտրուկ ներկել էր, արա, նենց ռազմական շունչեր հաղորդել այդ դորջարներին։ Ուր գնացին այդ դորջարները, հասան դիրքեր։ Կամ որ հասան ինչքան մնացին, Ծառուկյանին տեսանք մի անգամ, գնացել էր Խոսրովի անտառները, բան հրացանը գցել էր ուսին են Ռոբիկի են տղեն, ոնց որ պարկած խոտերի մեջ նկարվել էին, գցել էին Յանի Ղարաբաղում, հա։ Արա մարդիկ հո հիմար չեն։ Մարդիկ հո հիմար չեն, սաղ տենում են, սաղ հասկանում են։ Նորից եմ կրկնում։ Եթե հանգարց Փաշինյանի գլխից մի հատ մազ պակասեց, չենք ման գալու ով արե կոնկրետ այդ բանը։ Հատիկ սաղիտ տները վառելու ենք։ Սաղիտ տները։ Այս սաղից սպալնյաներն ենք մտնելու, ոնց որ դուք եք մտեն այնտեղ դուխ եք կողանում, թևի ժամ եք կողանում։ Մարդը իր աշխատանքով, իր քրտնիկով մի քանի հատ ժամ առե։ Ժամա սիրում, հիմա ես էլ խոսքի հարուստ մարդ չեմ, ես իմ ինչով չեմ զբաղվում։ Ես իմ քանի հատ ժամ ունեմ, սիրում եմ, ժամ առնում եմ, հիմա այ քեզի բան։ Ինչա դնենք ասենք հլնայի ժամերը բան, հա։ Մտել եք արա մարդու տունը վարվար հոչեք արա դուք, մտել եք մարդու տունը թալանում եք, ջարդում եք, գողանում եք, այ խուլիգաններ արա, խուլիգաններ, արա, դիշով կեք, ելել ցույց եք անում, արա հիմա, արա գնացեք ձեր աղբերների, մեր աղբերների դիակները օգնեք հավաքենք ընդեղից, բերենք, մարդիկ կան հələ մարմինները սառած չի, մարդիկ կան իրանց երեխեքին չեն կարող գտնեն։ Մեկը մտածում եք ընդեղի տղեկին ինչ վիճակ է հիմա, այդ հանք մի հատ բերենք, օգնենք, մի բան անենք ընդեղի տղեկին հետ բերենք։ Հիմա շրջափակման մեջ են ընդե ինչ վիճակ է։ Որ մեկը դեք մտածում այդ մասին, արա։ Հելել եք կորում եք Փաշինյան Դավաճան։ Հիմա այդ տղեկի համար Դավաճանը ով արա։ Հələ մի հատ այդ զինվոր տղեկին, որ այսօր կայնած են պոստերը հարցրեք ով է ձեր համար Դավաճանը։ Նայեք ինչ պատասխան եք ստանալու, արա։ Դավաճանը դուք եք, արա, ձեր թայդաշ տղեկ են, արա։ Այն օրը 65 տարեկան մարդը խոսում է, արա։ Գնացել է պոստա պահում, արա, դուք թուլեք եք, արա, դուք 65 տարեկան թոշակառու մարդը գնացել է այնտեղ կռիվ անում, դուք եկել եք այստեղ ազգային ժողով եք թալանում, մտել եք մարդու տուն եք թալանում։ Լավ իմացեք։ Փաշինյանի գլխից մաս պակասեց, մինչև մենք մեր հարցերի պատասխանները չստանանք։ Մինչև պարզաբանումները չստանանք։ Մաս պակասեց հերթով սաղիտ տները, նորից եմ շեշտում, Քոչարյան, Ծառուկյան, Վանեցյան, Սերժ, չենք հարցնելու ձեզնից որ մեկն է այդ բանը արե, սաղիտ տներն ենք մտնելու, լավ իմացեք, ու լավ գիտենք ձեր երկրորդ ռեզերվային տները որտեղ են, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, այդ ամեն ինչից կուրսի ենք, հերթով գտնելու ենք, չեք փախնի, Բաժար ենք տալու սաղիտ, լավ իմացեք, ձեր դուխը հանգարց չելնի իրան մի հատ կպնեք, ինչ-որ մի բան սարքեք, Փաշինյանին վնաս տակ, լավ իմացեք, չեք փախնելու, չենք թողալու փախնեք, լավ իմացեք, իմ համար մեկ է, ես ինչ կկորցնեմ, ինչի մեջ կընկնեմ, վաբշե մեկ է, այդքան զզված եմ արա ձեզնից, այդքան զզված եմ ձեզնից, Ժողովուրդ ջան, զգոն եղեք, ել եմ ասում, մի տրվեք սադրանքներին, ձեր աչքերը լայն բացեք, ձեր ականջները տրամադրեք լսողությանը, ճշմարիտին։ Տեսեք ինչ է կատարվում։ Մի հատ բան նայեք, ովքեր են մտել այդ պայքարի մեջ, ովքեր են ցույց անողները, ժողովուրդ, ովքեր են ցույց անողները, նայեք, ովքեր են ղեկավարում այդ ցույցերը, ու ձեր համար ամեն ինչ պարզ կլինի, թե ինչի կռիվ է սա։
Էսի հողի կռիվ չի, էսի հող կորցնելու ցավի զգացողությունից առաջացած անհնազանդություն չի։ Այս ցույցերը, այս կռիվը, այս պայքարը ուրիշ բանի համար է։ Դուք կհասկանաք ինչի համար է, եթե նայեք, թե ովքեր են դրանք կազմակերպողները,